Հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։Բանակը Կլուբնիկով ու ներքնաշորով դու մարտունակ չես կարող դարձնել Սերժ Սարգսյան։ Այս արտահայտությանը վերջապես պետք է անդրադառնալ, որովհետև երբ երկրի երբեմնի առաջին դեմքը չի գիտակցում, թե ինչ վիճակում է եղել բանակը, ու Կլուբնիկն ու ներքնաշորը սոսկ պատկերավոր արտահայտում են զինվորի սնունդն ու հանդերձանքը, ապա մենք իսկապես աղետի մեջ ենք եղել։ Իսկ ինչպիսին էր մեր հաղթող բանակը, պատմեմ Հարազատ Քրոջս Առորյայից, ով 2 տարի զինվոր պահեց։ 2 տարի շարունակ շաբաթը 1 ներքնաշորերը պետք է տաներ, թե ինչու այս Սերժ Սարգսյանը պետք է բացատրի։ Զինվորական համազգեստն այնքան անորակ էր, որ զգում էիր, որ տղաները վատ են զգում, մաշված գունաթափված համազգեստը հագնել, ստիպված ծնողը վերնիսաժից կամ նման տեղից տարվա մեջ եւս մեկ զույգ իր հաշվին առնում էր, նույնը բատինկաները, տակացուները, թե ինչու Սերժ Սարգսյանը պետք է բացատրի սնունդը։ Մեր տղան մի անգամ ասաց, քերի, որ զինվորին տեսնե ժպտալուց կամ ուրախ տրամադրությամբ իմացիր, որ քաղցրավենիկ կամ շոկոլադ է կերել, խոսքերն ավելորդ են։ Սկզբում իր վրա զայրանում էինք, որ այնքան լավ են պահել, որ զորամասի ճաշարանի ճաշերը չի ուտում, պատասխանեց, քերի, անգամ պյուրեն միտումնա, որ այնքան վատ են պատրաստում, որ ոչ մեկ չուտի, ու իրենց խոզերին տալիքը շատ լինի, եթե ամբողջ չաստից կգտնես մեկին, որը ուտում է այդ պյուրեն, նոր այդ բարերը ինձ կասես։ Ու հեղափոխությունից հետո զինվորը կուշտ ուտում էր, ծնողն այլևս նրա հանդերձ ցանկի մասին չէր մտածում, եւ որ ոչ պակաս կարեւոր է, այդ ամենի համար բանակի հատկացումներն այլևս լափող չկար, պարզվում է, դա վատ էր։ Ու զարմանում եմ նաև դեռ 2010-ականներին, միշտ հետևելով ադրբեջանական լրահոսին, հաճախ էի տեսնում, որ Ալիևը թեկուզ եւ ընտրողաբար, թեկուզ եւ փուչիկ քաղաքականությամբ, բայց նկարվում է այս կամ այն զորանոցում ու հրապարակում, որ սնունդից կեցության պայմաններից մինչև հանդերձանք արդիականացնում է։ Լավ, Սերժ Սարգսյանի օգնականների մեջ ժամանակին մեկը չկար, որ ասեր, թե Ալիևն անգամ այդ հարցում է իրենից առաջ անցել։ Դե պատերազմի սպասող ազգ բանակի համար բավարար թվով սաղավարտների ու զրահաբաճկոնների քանակի մասին լրեմ, դրանից էլ խոսել է, իսկ հիմա հեգնում է Կլուբնիկ Տրուսիկ, այնինչի մեջ ապրել ենք աննկարագրելի է, ես որ այլևս չեմ զարմանում այս պարտության վրա։ Միայն խորացավ կսկից տղերքի ու հայրենիքի համար, որ այսքան ուշացանք իրենց համար ապահովել այն, ինչը պարտավոր էինք։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանը։ Եվ ևս մեկ այլ գրառում Ստյոպա Սաֆարյանի Facebook-յան իր էջից։ Համաձայն եմ Անդրեաս Ղուկասյանի հետ, որ փետրվարի 20-ին 15-ը փորձելու է սրել իրավիճակը կտրուկ գործողություններով, եւ որ Սերժ Սարգսյանը իր հարցազրույցով դրա համար հող է նախապատրաստում, հավելած Վազգեն Մանուկյանի հակապետական անկեղծացումները։ Բայց որ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը դրանից հետո ակնարկում է 2016 թվականի ապրիլյան պատերազմի կանգնեցման համար Իլհամ Ալիևի հետ Սերժ Սարգսյանի ձեռքբերած ինչ-որ պարտավորություններ, որը հաստատող արձանագրություններ ենթադրաբար կլինեն իշխանության տրամադրության տակ, իսկ Արայիկ Հարությունյանն էլ բացահայտում է հեղափոխության օրերին Սերժ Սարգսյանի հետ միջնորդավորված բանակցությունների որոշ դետալներ, վկայում է, որ փետրվարի 20-ին ընդառաջ դաժան կոմպրոմիս մանտներ են հրապարակվելու, ՀՀԿ-ն նորից սխալ հաշվարկներ է արել։ Արայիկ Հարությունյանը Facebook-յան իր էջում գրել է. «Կլինի մի քիչ էլ մնամ»։ Սերժ Սարգսյանն ասում է, Կարեն Կարապետյանին կանչեցի եւ ասեցի, հրաժարականի որոշում եմ կայացրել։ Սա էլ տեքստը եւ դա միակ ճիշտ ճանապարհն է, Կարենին ասացի, գնա մեկուսարան եւ տեղյակ պահի սրա մասին։ Իսկ իրականում ապրիլի 23-ին ինքը Կարենին ուղարկել էր մեկուսարան մի քանի տարբերակ քննարկելու համար. առաջին՝ կլինի մնամ մինչև աշուն, մինչև ֆրանկոֆոնիա, բնականաբար մերժվել է. երկրորդ՝ կլինի ապրիլի 25-ին գնամ, բնականաբար մերժվել է, գնացել է ճնշման տակ հենց հիմա, հենց այս պահին, ուսագիտի ամբողջ թիմը, Կարեն Կարապետյանը, բայց ստում ու ստում է, ավելի լավ չէր լռեիր։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա մեր հերթական մարզային խորհրդակցությունը տեղի ունենում Շիրակի մարզպետարանում, և մենք այսօր կքննարկենք
Շիրակի մարզի ընթացիկ եւ ռազմավարական խնդիրները եւ շատ կարեւոր է որպեսզի պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինները սինխրոն գործեն ապահովելու համար ետպատերազմական սոցիալ հոգեբանական եւ տնտեսական վերականգնման գործընթացը իհարկե մենք 2019 թվականին բավականին տեսանելի եւ շոշափելի տեղաշարժ տեսանք Շիրակի մարզում եւ Գյումրի քաղաքում հետագայում իհարկե կորոնավիրուսի համավարակը եւ պատերազմը որոշակիորեն փոխեց իրավիճակը, բայց մենք պետք է հիմա ապահովենք, որպեսզի այն ծրագրերը, որ ունեցել ենք նախընթաց շրջանում, դրանք ոչ միայն պատշաճ ձևով իրականացվեն, այլև կարողանանք նոր ծրագրեր ձևակերպել, նոր խթաններ ստեղծել եւ կարողանալ իսկապես փոխել ընդհանուր իրավիճակը, ընդհանուր տրամադրությունը եւ Շիրակի մարզը, ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը եւ Շիրակի մարզը Գյումրին բերել մի այնպիսի իրավիճակի, որը առնվազն կբավարարի մեզ բոլորիս եւ ճանապարհին ես անընդհատ հիշում էի մեր այդ կարգախոսը կառուցենք Հայաստանը նորովի, հիմա այդ կարգախոսը, որը մենք որդեգրել ենք դերևս ճգնաժամի նախընթաց շրջանում, հիմա առավել արդիական է հնչում, բառից բուն եւ փոխաբերական իմաստով, եւ մենք իսկապես մենք խնդիրը պետքա ձևակերպենք այդպես, մենք Հայաստանը, Շիրակի մարզը, Գյումրին պետք է կառուցենք նորովին եւ պետք է ուրախությամբ արձանագրել, որ Գյումրի նորովի կառուցելու գործընթացը ստեյության արդեն սկսվել էր եւ սկսվել է, շարունակվում է եւ սա շատ լավ դինամիկա է, օրինակ է, որ մենք կարող ենք շարունակել։ Շնորհակալություն, մեզ արդյունավետ քննարկումներ եմ մաղթում։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես հարց ունեմ հարցաշարի հետ կապված եւ նաեւ դիտարկում, եթե թույլ կտաք, նաեւ դիտարկում կհնչեցնեմ, բայց հարցից հետո։ Ես ուզում եմ, որ եւս մեկ անգամ դուք ձեր խոսքը միարգե նշեցիք եւ լրատվամիջոցների համար ասել, որ հանձնաժողովի իմ քայլական անդամները որևէ հարց չեն առաջադրել եւ այս հարցաշարի կազմմանը չեն մասնակցել։ Սա Լուսավոր Հայաստանի եւ ԲՀԿ-ի հանձնաժողովի անդամների կազմած հարցաշարն է եւ բավականին ծավալուն է, 251 հարց, որը ուղղված է կառավարությանը։ Չէ՞ կարծում, որ ծավալի մեծությունը եւ այդ հարցերի քանակի մեծությունը ժամանակի նաեւ կորուստ կարող է լինել, որովհետեւ մենք այդ իրավասու պաշտոնատար անձանց նաեւ հանձնաժողով հրավիրելու մտադրություն ունենք եւ նման իրավասություն ունենք։ Գուցե հարցերը լինեին շատ ավելի կոնկրետ եւ սահմանափակ, մնացած հարցերը կտայինք հանձնաժողով նրանց հրավիրելով, որպեսզի ժամանակ չկորցնեն այդքանին գրավոր պատասխանելու, հետո այդ նույն հարցերը հանձնաժողովում հնչեցնելու պատասխանելու համար։ Շնորհակալ եմ, Տիկին Տիգրանյան։ Արդյոք հարցաշարը ծավալուն է եւ ժամանակ է պահանջելու դրանց պատասխանելու համար։ Այո, իհարկե դա այդպես է։ Այդուհանդերձ պետք է ուշադրություն դարձնենք այն հանգամանքի վրա, որ Հայաստանի Հանրապետությունը ապրում էր արտակարգ դերության պայմաններում եւ COVID-ի պայմաններում դրանցած տարվա սկզբից, եւ հիշում եք, որ ամիսներ շարունակ ամբողջ հանրության ուշադրությունը սևեռված էր հենց այս հարցերի, տարբեր միջոցառումների իրականացմանը, դրանց արդյունավետությանը եւ այլն։ Պատերազմական դրությունը արդեն փաստորեն նոր իրավիճակ ձևավորեց եւ հանրության ուշադրությունը այլևս այդքան մեծ չափով չսևեռվեց այդ ուղղությամբ, բայց հարցադրումները ըստ էության Տիկին Տիգրանյան մնացել են եւ այդ հարցադրումները վաղ թե ուշ ես կարծում եմ, որ անհրաժեշտ է լինելու այդ հարցերին ամբողջական եւ սպառիչ դրանց պատասխանները ներկայացնել հանրությանը։ Դրա համար օրենքով սահմանված երկու ժամկետից բացի երկու շաբաթվա ընթացքում պատասխանելու պարտավորությունը, որ սահմանված է, ես բոլոր գրությունների մեջ ըստ էության սահմանել եմ նաեւ առաջարկություններ ներկայացրել պատասխանատուներին, առաջարկելով, որ եթե այդ աշխատանքի իրականացման համար եւ ամբողջական սպառիչ
նկատվություն ներկայացնելու համար անհրաժեշտ է ողջամիտ այլ ժամկետ, խնդրել են, որպեսզի առաջարկվի այդ ժամկետը, եւ ես արդեն արձագանքերս տեղյուսան ստացել եմ, որ առանջին խումբ հարցերի վերաբերյալ այդ ժամանակը կպահանջվի կառավարությանը, եւ մենք սպասենք իրենց ողջամիտ առաջարկած ժամկետին դանելու համար։ Մեր նպատակը ամենևին չի կարող լինել խաթարել կառավարության բնականոն գործունեության եւ բանի մասով, հետեւաբար ժամանակի մեջ բաշխվածությունը դրա համար առհասարակ ես նաեւ հակված եմ, որպեսզի մենք հնարավորինս սրանով չի սպառվում մեր հարցադրումները, դրանք շատ ավելի շատ կարող են լինել, դրա համար կարող ենք նաև ժամանակի ընթացքում դրանք բաշխել, նաև հարցադրումների միջոցով պաշտոնատար անձանց ուղղել։ Ես կարծում եմ, որ այն հարցերը, որոնք ներկայացված են այստեղ գրավոր տեսքով, ամենևին հարկ չի լինի այդ հարցերը ուղղել պաշտոնատար անձանց։ Այ եթե մենք այսքան լայն ցանկով հարցեր չուղղեինք, այդ դեպքում այս կուտակված հարցերը մենք ստիպված պետք է տայինք պաշտոնատար անձանց այս կամ այն հանդիպման ընթացքում։ Իսկ դա նշանակում է, որ որևէ պաշտոնատար անձ, որ ներկայանա այստեղ, կարող է երկար ժամեր, ես չգիտեմ, միգուցե նաև օրերի ընթացքում այս հարցերին պատասխանել, եւ մի քիչ աշխատակարգային իմաստով մի քիչ դժվար կլիներ, օրինակ 251 հարց ուղղել որևիցե պաշտոնատար անձին։ Դե պետք է հասկանալ նաև, որ 251 հարցը բաշխված է հստակության տարբեր լիազորված մարմիններին, տարբեր պաշտոնատար անձանց, վստահաբար կլինեն մարմիններ, որոնց համար դժվարություն չի ներկայացնի 14 օրյա ժամկետում այդ պատասխանները տալ, մյուս պարագաներում կարծում եմ ողջամիտ ժամկետ իրենք ունենան դա անելու համար։ Այլ ընտրանքը պարզապես չի տեսնում այդ մասով, եւ չեմ տեսնում անկեղծ, որովհետեւ գրավոր հարցադրումները գոնե հնարավորություն են տալիս ավելի մանրամասն վերլուծել, սպառիչ պատասխան տալ, բազմակողմանի օբյեկտիվ պատասխան տալու համար։ Չեմ կարծում նաեւ որևիցե պաշտոնատար անձ կարող է անգիր իմանալ եւ տիրապետել բոլոր այս վիճակագրական տվյալներին եւ հարցերի պատասխաններին, որովհետեւ դուք պատկերացրեք, ով կարող է այսքան հարցադրումների պատասխանել վիճակագրական տվյալներ ներկայացնելով ամբողջական տեղեկատվություն եւ այլն։ Կարծում եմ գրավոր հարցումներին տվյալ դեպքում այլ ընտրանք չկարտիք ինտեգրանա, եթե կարողացա ձեր հարցին պատասխանել։ Շնորհակալություն։ Քանի որ նույն հարցի մեջ ենք, ես ուղղակի ձեր ցուցտվությամբ իմ դիտարկումները հնչեցնեմ հարցաշարի հետ կապված։ Ես ավելի ակնկալում էի, որ լավ, իմ ակնկալիքների մասին չասեմ, պետական մարմիններն ուղղվող հարցումները ավելի շատ պետք է միտված լինեն որոշակի վիճակագրական տվյալների տեղեկատվության հայցմանը։ Այս հարցաշարի մեջ կան ավելի շատ գնահատողական հարցեր, որոշ դեպքերում նաև պնդումներ, և որևէ միտում չունի ձևակերպված հարցը կոնկրետ տեղեկատվություն ստանալու հետ։ Մյուս կողմից հարցաշարը շատ ավելի թեթև կլիներ, եթե օրինակ բաց աղբյուրներում առկա ինֆորմացիան դուք նորից չհայցեիք պետական մարմնին։ Օրինակ հարց է առաջադրվում, երբ է հայտարարվել պանդեմիան, 37-րդ հարցը։ Այս հարցով ծանրաբեռնելու իմաստը չեմ տեսնում, եւ նաեւ օրինակ այն, ինչը օրինակ 93-րդ հարցը, ազգային ժողովի իրավասության մեջ մտնող հարց է, թե ինչ իրավական ակտեր, այն էլ օրենսդրական իրավակտեր, օրենսդրական իրավական ակտերի մասին տեղեկատվությունը հայցել կառավարությունից, դա ուղղակի ավելորդ ծանրաբեռնելու է կառավարությանը։ Օրինակ հարց է ուղղված կարանտինի կամ արտակարգ դրության ժամանակահատվածում աշխատատեղերի պահպանման, աշխատողների իրավունքների պաշտպանության եւ այլն։ Մենք ենք ձեզ հետ ազգային ժողովում աշտակային օրենսգրքի փոփոխությունների փաթեթը ընդունել, հետեւաբար սրա մասին կառավարությանը հարցնելու կարիք ընդհանրապես չկար։ Ծանրաբեռնում եք նաեւ կառավարությանը բանավոր եւ հրապարակային առաջարկությունների վերաբերյալ տեղեկատվությամբ։ Ուրիշ բան է, որ կառավարությանը ներկայացրած լինեն գրավոր առաջարկություններ այդ կորոնավիրուսով պայմանավորված արտակարգ դրության միջոցառումների, բայց հնչեցրած բանավոր հրապարակային, ասենք որտեղ հրապարակային, ԶԼՄ-ներում, սոցցանցերում, ինչ որ մեկը կարող է առաջարկների մի ամբողջ փաթեթ դնել Facebook-յան իր էջում, արդյոք կառավարությունը պարտավոր է հետևել կոնկրետ անձի սոցիալական էջին եւ վերցնել առաջարկներ, ընդ որում առաջարկներն էլ նշել եք ըստ տարբեր միջոցառումների, ինչը կարծում եմ ավելորդ ծանրաբեռնելու է կառավարությանը։ Ես խոսում եմ ոչ թե կառավարության գործը թեթևացնելու, այլ նաև մեր աշխատանքի, հանձնաժողովի աշխատանքի արդյունավետությունը ապահովելու տեսանկյունից, կարծում եմ այդ մանրամասների կարիք չկա։